Ես հոգնել եմ, որ դու հավերժ երիտասարդ ես։ Ո՞վ է տեսել, որ մաման իր աղջկան տանի մոլ աղջկա համար սիրուն շորիկ առնելու, բայց դուրս գա մենակ իրան շորիկ առած։ Ո՞վ է տեսել, որ աղջիկը իր նոր շորիկը հագնի գնա դպրոց դասի, հաջորդ օրը իր մաման այդ նույն շորիկը հագնի ու գնա դպրոց ծնողական ժողով։ Ինչնայինց ամենա շատ ներվայնացնում, որ դու ինչ չես թողնում գնամ իմ դասարանցիների հետ քեֆի, բայց հաջորդ օրը դու ես գնում քեֆի իմ դասարանցիների հետ։ Ես հոգնել եմ, որ դու հավերժ երիտասարդ ես, հոգնել եմ բացատրել իմ ընկերներին, որ դու իմ փոքր քուրը չես։ Ինչիա, որ մենք փողոցով քայլում ենք, ինչ որ մեկ ասում է՝ տիկին, դու ստիպում ես, որ ես վրամ։